Սա «Իրավունքը բաց տեքստով» փոդքասթն է, որտեղ իրավունքի մասին խոսում ենք իրական կյանքի լեզվով։ Թեպետ էլի թյուր կարծիք կա քաղաքացիների մոտ, որ սնանկ ճանաչվելուց հետո իրենք գրեթե բոլոր պարտավորություններից կարող են ազատվել, դա այդպես չէ։ Սնանկ ճանաչվելուց հետո երբ կարող եմ դիմել նոր վարկի համար։ Որևէ հստակ արգելքներ ժամկետային առումով չկան։ Իհարկե, որպես անհուսալի վարկառուներ դասակարգված են լինում արդեն պարտապանները եւ որոշակի դժվարություններ ունենում են վարկ ստանալու հետ կապված։ Անկախ նրանից բանկը դիմել է սնանկության համար, թե անձը ինքն է կամավոր սնանկության դիմել, միևնույն է, բանկը ունի առաջնային պահանջի իրավունք եւ որը ենթակա է պարտադիր հատուցման։ Շատ զգուշորեն պետք է վերաբերվեն գրավադրված գույքերին, որովհետև այս կարգավորումները գրավադրված գույքերի վերաբերյալ չէ։